Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղի եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Ադրբեջանական աղդամով Լեռնային Ղարաբաղ ուղարկված ռուսական օգնությունը առավոտյան հասել է Ստեփանակերտ, չնայած դեռ շաբաթօրը հայտարարվեց պայմանավորվածություն կա, որ Լաչինով եւս հումանիտար բեռնափոխադրումները կվերականգնվեն։ Արցախը Հայաստանին կապող ճանապարհը մինչև այս պահը փակ է։ Ընդ որում ադրբեջանական կողմը մինչև հիմա սովորական երթևեկը թույլատրելու մասին չի խոսում, այլ միջանցքը հումանիտար նպատակով օգտագործելու։ Ռուսական օգնությունն այսօր վաղ առավոտյան աղդամի ճանապարհով մտել է Ստեփանակերտ։ Երկու օր ադրբեջանական բարդայում սպասող բեռնատարն այժմ Ստեփանակերտի կենտրոնում է։ Արցախի իշխանությունները շեշտում են, մեր թույլտվությամբ է օգնությունը մուտք գործել։ Ադրբեջանի արտգործնախարարությունը սա համարում է կարևոր առաջընթաց աղդամի ճանապարհը բացելու ուղղությամբ, իսկ գերատեսչության խոսնակը ընդգծել է։ Մենք եւս մեկ անգամ հայտարարում ենք, որ ադրբեջանական կողմը պատրաստ է Աղդամ-Խանքենդի ճանապարհին զուգահեռ Կարմիր խաչի միջնորդության բեռների փոխադրման համար պայմաններ ստեղծել Լաչինի սահմանային անցակետում սահմանային եւ մաքսային ընթացակարգերի պահպանմամբ։ Լաչինի միջանցքը սակայն շարունակում է փակ մնալ։ Այնտեղ տասնյակ մեքենաներ են կուտակված մարդասիրական օգնություն Արցախի համար, որտեղ չի հասնում։ Կարմիր խաչի արցախյան առաքելության ներկայացուցիչը հույս ունի, որ շուտով համաձայնություն կլինի, բայց շեշտում է առայժմ միայն հիվանդների են տեղափոխում։ Այսօր հերթական խումբն ենք բուժառուների տեղափոխել Լաչինի միջանցքով դեպի Հայաստանի Հանրապետություն։ Վերջի անգամ Լաչինի միջանցքով ՍՆԴ-ի պարագաների տեղափոխումը եղել է հունիսի 14-ին, իսկ տեղամիջոցների տեղափոխումը եղել է հուլիսի 7-ին։ Մոսկովյան բեռնատարի օրեր տևած ընթացքը դեպի Ստեփանակերտ ուղեկցվեց զանազան մեկնաբանություններով։ Բաքուն հայտարարեց, այս պայմանավորվածությունը կապ չունի Լաչինի միջանցքի բացման հետ։ Հայկական կողմը ասկերանի ճամփան փակ էր պահում, խոսելով ադրբեջանական մեկ այլ պայմանի մասին, թե աղդամում սպասող մեր 40 տոննա ալյուրն էլ պիտի Արցախ մտնի։ Ի վերջո ինչ տեղի ունեցավ։ Պաշտոնական Ստեփանակերտը որևէ մեկնաբանություն չի տալիս։ Այս թեմայով մանրամասներ ունի Հայաստանի խորհրդարանի ընդդիմադիր պատգամավոր Տիգրան Աբրահամյանը, ասում է այժմ ռուսական կողմի հետ Լաչինի միջանցքը բացելու բանակցությունն է ընդանում։ Խոսք է գնում շատ մոտ ժամանակում վերագործարկման մասին։ Ես այս պահին դժվարանում եմ ասել, դա կլինի 12 ժամվա ընթացքում, թե 24 ժամյա ընթացքում, բայց այս պահին էլ ինտենսիվ աշխատանք է իրականացվում հնարավորն է սեղմ ժամկետներում այն վերագործարկելու ուղղությամբ։ Իսկ ինչ կա ռուսական բեռնատարում։ Արցախի տեղեկատվական շտաբը մանրամասը ներկայացրել է ցանկը, քանի որ Երևանից արցախցիներն իրենց հասած տեղեկությունն էին քննարկում, թե այդտեղ միայն վերմակներ են։ Վերմակ կա, բայց կան նաև սննդի փաթեթներ, դրանց մեջ 1 լիտր ձեթ է, 1 կիլոգրամ շաքարավազ, մսի պահածո, մակարոնեղեն են, հիգենիկ մի քանի պարագաներ, նաև ջերմաչափ, երեխաներին մանկական պյուրե և ձկան յուղ։ Մանկական փաթեթները 192 հատ են։ Պաշտոնական տվյալով Արցախում 30,000 երեխա է մեծանում, սննդի փաթեթը 1,000 հատ է։ Արցախում պաշտոնական տվյալով 120,000 մարդ է ապրում։ Մինչ Բաքուն հայտարարում է Կարմիր խաչի միջնորդությամբ Լաչինի և Աղդամի ճանապարհների միաժամանակյա օգտագործման մասին, փաստն այն է, որ Աղդամը բացվել է, Լաչինը ոչ Միացյալ Նահանգները այսօր էլ կրկնել է, Հայաստանի հետ կապող ճանապարհը ևս պետք է բացվի։ Լաչինի և Աղդամի ճանապարհները պետք է բացվեն անհապաղ և միաժամանակ։ Անցած գիշեր դեռ մինչև ռուսական բեռնատարի Լեռնային Ղարաբաղ մուտք գործելը Վաշինգտոնում կայացած չեպազրույցի ժամանակ հայտարում էր Պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Մեթյու Միլլերը, պատասխանելով ադրբեջանական թուրան գործակալության թղթակցի հարցին։ We are deeply concerned about the rapidly deteriorating humanitarian situation in Nagorno-Karabakh. Լեռնային Ղարաբաղում հումանիտար կացության սրընթաց վատ տարածումը մեզ խորապես մտահոգում է։ Մենք կրկնում ենք, ծայրահեղորեն անհրաժեշտ մարդասիրական բեռները Լեռնային Ղարաբաղում բնակվող տղամարդկանց, կանանց ու երեխաներին հասցնելու նպատակով Լաչինի և Աղդամի երթուղիների անհապաղ և միաժամանակյա բացման վերաբերյալ պետքարտուղարի կողմից հանգստյան օրերին հնչեցրած կոչը, ինչպես եւ պետքարտուղարը մենք նաեւ կոչ ենք անում առաջնորդներին զերծ մնալ գործողություններից, որոնք շեղում են այդ նպատակից և մեծացնում են լարվածությունը, հայտարարում էր Միլլերը, նշելով նաև, որ ամերիկյան կողմի համար այս հարցի կարևորության վկայությունը
առաջընթացն այն է, որ պետք է Արտուար Բլինքենը Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ հեռախոսազրույցներ է ունեցել ասիական ուղևորության ընթացքում՝ մեկի հետ Հանոյից, մյուսի հետ Դելիից։ Երկու շաբթի երեկոյան հրավիրված ասուլիսի ընթացքում պետ դեպարտամենտի խոսնակը չշրջանցեց նաեւ Ստեփանակերտի եւ Բաքվի ուղակի երկխոսության հարցը, հարկ համարելով սակայն ընդգծել, որ Վաշինգտոնը չի ճանաչում շաբաթօրը Լեռնային Ղարաբաղի խորհրդանում կայացած նախագահական ընտրությունների արդյունքները։ While it is important that Nagorno-Karabakh have credible representatives for this process, Թեև կարևոր է, որ այդ գործընթացի համար Լեռնային Ղարաբաղը վստահություն վայելող ներկայացուցիչներ ունենա, բայց եւ այնպես պետք է կրկնեմ, Լեռնային Ղարաբաղը որպես անկախ եւ ինքնիշխան պետություն մենք չենք ճանաչում։ Այդ իսկ պատճառով չենք ճանաչում նաեւ այսպես կոչված նախագահական ընտրությունների արդյունքները, որոնք հրապարակվեցին օրերս, հայտարարում էր Մեթյու Միլերը։ We do not recognize the results of those so-called presidential elections that were announced over the last few days. Այս ընթացքում Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդեց, որ Ադրբեջանի զինուժը 2:30-ի սահմաններում հրաձգային զենքից կրակ է բացել վերին շորժայի հայկական դիրքերի ուղությամբ։ Բաքուն դեռևս չի արձագանքել Երևանի այս պնդմանը, բայց ավելի վաղ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդել էր, թե այսօր առավոտյան հայկական կողմն է կրակ բացել սահմանագոտու հարավ-արևմտյան հատվածի ադրբեջանական դիրքերի ուղությամբ, ինչը Հայաստանի ռազմական գերատեսչությունը հերքեց։ Փոխադարձ այս մեղադրանքները շարունակվում են արդեն շաբաթներ շարունակ։ Էթնիկ զտումներ չեն իրականացնի, կգնան փափուկ գործընթացների։ Պատերազմից հետո Եռակողմ հայտարարության կողմերից Ռուսաստանի նախագահն է Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի ծրագրերը բարձրաձայնել։ Հենց Ռուսաստանը պետք է ապահովեր Լաչինով Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ, բայց ամիսներով փակ միջանցքին Ռուսաստանի նախագահ Պուտինը չի անդրադարձել։ Վլադիմիր Պուտինը հույս ունի, որ Ադրբեջանի ղեկավարությունն Արցախում էթնիկ զտումներ չի իրականացնի։ Ռուսաստանի նախագահի խոսքով Ալիևի վարչակազմն իրենց հավաստիացրել է կողմեն փափուկ գործընթացների, թե խոսքը հատկապես որ գործընթացների մասին է, Ռուսաստանի առաջնորդը չմանրամասնեց։ Հուսով եմ, որ ադրբեջանական ղեկավարությունը, ինչպես միշտ եւ մեզ է ասել եւ մինչեւ հիմա էլ ասում է, հետաքրքրված չէ ինչ որ էթնիկ զտումներով, ավելին ընդհակառակը հետաքրքրված են, որպեսզի այդ գործընթացը փափուկ ընթանա։ Կրեմլի ղեկավարն այս մասին խոսեց Վլադիվաստոկում Արևելյան տնտեսական ֆորումի շրջանակում, արձագանքելով Երևանից Մոսկվայի հասցեին ամենաբարձր մակարդակով հնչող մեղադրանքներին, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հարցով հակամարտության կարգավորման երկարամյա միջնորդը հիշեցրեց՝ տարիներ շարունակ Հայաստանի իշխանությունները հրաժարվել են խնդիրը լուծել տարածքային զիջումների ճանապարհով, պնդելով, թե կպայքարեն։ Մենք տեսնում եւ հասկանում ենք, թե ինչ է կատարվում։ Այս մասին շատ կարելի է խոսել։ Մենք առաջարկել ենք կարգավորման մեր տարբերակները։ Հայաստանը վերահսկում էր 7 շրջան։ Մենք առաջարկեցինք Ադրբեջանի հետ համաձայնության գալ այնպես, որ երկու շրջանները՝ Քելբաջարն ու Լաչինը, մնան փաստացի Հայաստանի վերահսկողության տակ, նաեւ Ղարաբաղը, սակայն Հայաստանի ղեկավարությունը չհամաձայնեց դրան, թեև մենք մեկ տասնամյակ փորձել ենք համոզել Հայաստանի ղեկավարությունը։ Երբ հարցնում էինք, ինչ է կանելու, մեզ պատասխանում էին՝ կռվելու ենք։ Լավ, ի վերջո ամեն ինչ հասավ այն իրավիճակին, որն այժմ ստեղծվել է։ Ռուսաստանի առաջնորդը միաժամանակ չանդրադարձավ 44-օրյա պատերազմից հետո անձամբ իր միջնորդությամբ ձեռք բերված Եռակողմ պայմանավորվածություններին, որոնք հայկական կողմի գնահատմամբ Ադրբեջանը պարբերաբար խախտում է, ինչի հետևանքներից մեկը Լաչինի միջանցքի շրջափակումն է։ Փոխարենը Պուտինը կրկնեց վերջին շրջանում իր ենթակաների կողմից հնչող պնդումը, թե Հայաստանի ղեկավարությունը ճանաչել է Ադրբեջանի ինքնիշխանությունը Ղարաբաղի նկատմամբ, այդպիսով փակելով Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Теперь президент Алиев говорит: «Ну вы же знаете, что Армения признала, что Карабах наш». Եվ Պրահայի հայտարարությունը սա ֆիքսեց թղթի վրա. Մենք գիտենք այս մասին։ Այժմ նախագահ Ալիևն ինձ ասում է. «Դուք գիտեք, որ Հայաստանը ճանաչել է, որ Ղարաբաղը մերն է, որ Ղարաբաղի կարգավիճակի հարցն այլևս դրված չէ սեղանին, այն լուծված է»։ Եվ դա հրապարակավ հայտարարեց Հայաստանի ղեկավարությունը։ Սա մեր որոշումը չէ, այլ Հայաստանի ղեկավարությունը։ Ну, это состоялось, это же не наше решение.
Это решение армянского руководства сегодняшнего. Кремль ղեկավարի համոզմամբ ստեղծված իրավիճակում Մոսկվան արդեն անելիք չունի, զրահետ մեկտեղ, ինչպես նկատեց Պուտինը, չլուծված են մնում մյուս հարցեր, այդ թվում Ղարաբաղի հայերի անվտանգության խնդիրը, ինչպես նաև ռուս խաղապահների մանդատը. Конечно, здесь возникают другие вопросы, вопросы связанные. Իհարկե, այստեղ այլ հարցեր են ծագում կապված հումանիտար բաղադրիչի եւ մեր խաղապահների մանդատի հետ։ Մանդատը դեռ ուժի մեջ է, բայց հումանիտար բնույթի հարցերը, այնտեղ ցանկացած տեսակի էթնիկ զտումներ թույլ չտալը, իհարկե չեն վերացել, եւ ես լիովին համաձայն եմ դրա հետ։ Հայաստանի ու Ռուսաստանի ղեկավարները տեսախցիկների առջև վստահեցնում են, թե դաշնակից երկրներն իրար հետ լուրջ խնդիրներ չունեն։ Ուրեմն, ի՞նչ է այդ կոշտը ռետորաբանությունը, որ փոխադարձաբար հնչում է ու նաև գործնական արտահայտություն ստանում։ Անցած շաբաթ Մոսկվան անգամ բողոքի նոտան գործի դրեց։ Президент Алиев говорит, ну вы же знаете, что Армения признала. Верчин Орерин, Хайрусакан Харабелюционерюм, Накатели Ларвацутян Фонин, Ев Хайастанит, Ев Русастанит, Замена Барцер Макардаков, Вастахес Нумен, Ереван Ну Москван, Лурш Хантир Нерчунен. Ну, я не думаю, что есть какой-то разворот. Айсор Русастани Нахага Владимир Путин Ахайта Аресте Варчапет Пашиняни Хет Вореве Хантиш Чуни. Патасханеров Харцин Те Арцюк Верчи Норерин Никол Пашиняна Хоселе Ирхет. Ханивор Хайастани Варчапета Сахмана Индарва Тутянет Кафац Мишар Керахус Азрюстере Унецель Айль Еркнери Рекаварнери Хет Владимир Путин Насас Те Пашинян Мирен Антарцак Намаке Уаркель. Он прислал мне письмо развернутое. Мы с ним в контакте. Здесь никаких проблем у нас с Арменией нет. Մենք նրա հետ շփումների մեջ ենք. Որևէ խնդիր մենք Հայաստանի եւ Վարչապետ Փաշինյանի հետ չունենք. Մենք մշտապես կապի մեջ ենք. Առաջին զանգերը հենց Ռուսաստանի նախագահին են եղել։ Երեկել հանրայինին տված հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը վստահեցրեց, թե մշտապես առաջին զանգերը ինքը անում է Վլադիմիր Պուտինին, իսկ անցած շաբաթ զանգահարել է այն երկրների ղեկավարներին, որոնք տեղեկացված չեն որոշ նրբությունների մասին։ Այս առումով ցավոք մեր վերջին խոսակցությունից ի վեր իրադրությունը չի փոխվել, որպեսզի նոր խոսակցության անհրաժեշտություն լիներ Ռուսաստանի նախագահի հետ, ըստ անհրաժեշտության իհարկե այդ հեռախոսազրույցները կարող են տեղի ունենալ։ Երեկ Փաշինյանը հավաստիացնում էր, որ Երևանը որևէ քայլ Ռուսաստանի դեմ չի անում, որ Հռոմի ստատուտի վավերացման գործընթացն ամենևին ներկապված չէ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների հետ, որ իր կնոջ այցը Կիև և հումանիտար օգնության տրամադրումը քաղաքական ենթատեքստ չունի, և որ հայ-ամերիկյան զորավարժությունները առաջին անգամ չեն Հայաստանում անցկացվում։ Վարչապետն ասում էր, թե հայկական կողմն ակտիվ աշխատում է, որ Ռուսաստանում ճիշտ ընկալումներ ձևավորվեն։ Մամուլում երբեմն կապվում է Հռոմի ստատուսը Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների հետ, բայց Հռոմի ստատուտը Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների հետ ոչ մի կապ չունի։ Ինչու ենք մենք վավերացնում։ Մենք վավերացնում ենք, որովհետև ուզում ենք, որ մասնավորապես 2022 թվականի սեպտեմբերի դեպքերը, մասնավորապես 2021 թվականի մայիսի դեպքերը միջազգային քրեական դատարանում քննության առարկա դառնան, եւ սա եւս մեկ գործոն է, որը կարող է էական ազդեցություն բերել մեր անվտանգության աստիճանի մեծացման այն պայմաններում, երբ ՀԱՊԿ-ը չի կատարել եւ չի կատարում ցավոք սրտի Հայաստանի նկատմամբ իր պարտավորությունները։ Մենք չենք կարող սա չնկատել եւ ուղակի ոչինչ չանել։ Ադրբեջանում պահվող հայ գերիների ազատ արձակումից ոչ մի նորություն։ Չնայած դեռ մայիսին հայ-ադրբեջանական հերթական բանակցություններից հետո Եվրոպական խորհրդի նախագահ Միշելը փոխըմբռնումից էր խոսել, թե պահվող անձինք առաջիկա շաբաթներին ազատ կարձակվեն։ 4 ամիս է անցել, նրանց հարազատները Կարմիր խաչի միջոցով միայն նամակներ են ստանում արդեն ազատազրկված կամ դատարանի առջև կանգնող հայ տղամարդկանցից։ Հուլիսի վերջին Լաչինի միջանցքից ադրբեջանցիների կողմից առևանգված Վագիվ Խաչատրյանը նամակ է ուղարկել ընտանիքին։ Դուստրը Վերան Վայոց ձորից հասել էր Երևան ստանալու այն։ Առաջին անգամը չէ, որ հայրը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ նամակ է ուղարկում ընտանիքին։ Նամակ գրել ենք, հեռախոսազանգ ենք մենք անգամ ունեցել օգոստոսի 31-ին, հաշկաշ վերջից է, բայց դե ունեցել ենք։ Մի բան չի պատմում, շատ կարճագրում ինքը, այնքանով որ ասում է, դա մնացել, իր մասին են մտածում, այդպես, այնտեղ ուրիշ ոչ մի բան չի գրում ինքը։ Նա մեզ, մենք իրեն ենք հուսադրում, որ ամեն ինչ լավ կլինի ու հեռու չէ օրը, երբ տուն կգա,
Հույսունի Վերան, որին միջազգային կառույցի ներկայացուցիչները նաև հայտնել են, որ տեսակցել են հորը։ Վիճակը բավարար է, իրենցում ասում են, բեղեր է ընդունում, երեք անգամ ասում են։ 68-ամյա Վագիվ Խաչատրյանին ադրբեջանցիներն առևանգեցին Լաչինի միջանցքում տեղադրված անցակետից հենց Կարմիր Խաչի մեքենայից։ Նա Հայաստան էր տեղափոխվում սրտի վիրահատության համար։ Միջդեռ Բաքուն հետո հայտարարեց, թե հայ տղամարդը դեռ 2013 թվականին հետախուզվում է։ Բաքուն Արցախցուն մի շարք ծանր հանցանքներ է վերագրել, այդ թվում 1991 թվականին Մեշալի գյուղի վրա զինված հարձակման համար, որի հետևանքով 25 ադրբեջանցի է սպանվել։ Ստեփանակերտը ադրբեջանական այս մեղադրանքները կեղծ էր որակել, պնդելով Մեշալի գյուղում նման հանցագործություն չի եղել։ Խաչատրյանն առաջիկայում կկանգնի ադրբեջանական դատարանի առջև։ Դուստրն ասաց, որ հայրը Երևան էր գալիս, որ սրտի վիրահատություն անցնի, Ստեփանակերտում էին նման եզրակացություն տվել, սակայն Բաքվում այս պահին չեն շտապում վիրահատություն անել։ Դիագնոզով գալիս էր, որ վիրահատվեց, Ստեփանակերտում ասել էին, որ պետք է անհապաղ վիրահատվեց, դա համարել գալիս։ Հիմա Ադրբեջանը ասում է վիրահատման ենթակա չի։ Այս պահի, այս փուլում, դեղեր ախմում, դե չգիտեմ, հետո կվիրահատեն, թե հույսով եմ, որ կվերադարձնեն։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն հաղորդում է, որ օգոստոսի վերջին և սեպտեմբերի սկզբին այցելել են Բաքվի բանտերում պահվող Հայաստանի քաղաքացիներին, առանձին հանդիպումներ ունեցել նրանց հետ, ինչպես նաև կապ ապահովել ընտանիքի անդամների հետ։ Նրանցից է նաև Ադրբեջանի կողմից հայ-ադրբեջանական սահմանին ձերբակալված Գագիկ Ոսկանյանը։ Նրա ծնողները ևս այսօր Կարմիր Խաչում էին, որդու մասին տեղեկություններ ստանալու։ Հաջորդ տարի Գերմանիայում կայանալիք ֆուտբոլի Եվրոպայի առաջնության ուղեգիր կնվաճեն խմբերում առաջին երկու տեղերը զբաղեցրած թիմերը։ Երեկվա հաղթանակից հետո 10 միավորով առաջատարը Խորվաթիան է, նույնքան ունի Թուրքիան։ Հայաստանը 7 միավորով երրորդն է։ Խորվաթիային տնային խաղում զիջելուց հետո Հայաստանի հավաքականի հաջորդ փուլ դուրս գալու շանսերը զգալիորեն կնվազել են։ Բայց հնարավորություններ դեռ կան, պարզապես առայժմ հաղթելուն զուգահեռ անհրաժեշտ է, որ մրցակիցներն էլ անհաջող հանդես գան։ Ну знаете, есть такое выражение, но не просто сильнее. Գիտեք, այդպիսի արտահայտություն կա, նրանք պարզապես ավելի ուժեղ էին։ Գնավորությամբ ու աննախադեպ նվիրումով էինք փորձում։ Տղաներն ամեն ինչ անում էին, նրանցից դժգոհություն չունեմ։ Հասկանում եմ, սա ձեզ դուր չի գալիս, այլ ակնկալիքներ ունեք։ Կշարունակենք աշխատել։ Ну, мы будем работать, стремиться радовать своей игрой дальше. Ребята хотят, вы же видите, нету такого, что, знаете, кто-то не хотел. Вот у вас, например, вы сидите, есть какие-то вот к ребятам претензии по самоотдаче. Տեսնում եք, տղաներն ուզում են, այո, սխալներ կան, բայց այդքան երիտասարդ տարիքում այդպիսի նվիրում հաճելի է, ինձ թվում է ամեն ինչ կարգին է լինելու, նրանք ճիշտ ճանապարհի վրա են. Շուտի ребята в таком возрасте, я думаю, что будет нормально, мне так кажется, не знаю, может я ошибаюсь, но я думаю, что они на правильном пути. Սրանք էին թողարկման թեմաները, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ուղիղ եթերում երեկոյան 8-ին կհանդիպենք, մինչ այդ լրահոսին հետևեք այցելելով ազատություն.am, նաև սոցիալական ցանցերի մեր մյուս հարթակներ։ Հաջողություն։